Ես ողջունում եմ ձեզ բոլորիդ, ուրախ եմ, որ եվս մի օր այս սուրբ օրը մենք հնարավորություն ունենք գտնվելու Աստծո տանը և լսելու այն խոսքը, որը ուղարկում է Աստված։ Մենք շարունակում ենք մեր թեմաների շարքը, որը սկսել ենք երկու ամիս առաջ, ընտանիքի հետ կապված, Աստվածաշունչը և ընտանիքը։ Եվ այսօր արդեն թվով մեր երրորդ հանդիպումն է, որը մենք անց ենք կացնում միասին։ Ես հիշեցնեմ ձեզ մեր առաջի երկու թեմաները ինչի մասին են։ Մենք նայեցինք առաջին թեման, ընտանիքի դերը, ինչի համար Աստված ստեղծեց ընտանիքը, եւ եթե հիշում եք, մենք 4 կարևոր նախադրյալներ առանձնացրեցինք դրա մեջ, թե ինչի համար Աստված ստեղծեց ընտանիքը։ Առաջինը շփման համար, որպեսզի նրանք ընտանիքում շփվեն մեկը մյուսի հետ, որպեսզի օգնեն միմյանց, որպեսզի աճեն, շատանան, բազմանան, լցնեն երկիրը, դա Աստծո պատվերն էր, եւ որպեսզի արտացոլեն արարչին։ Սա մեր առաջին թեման էր։ Երկրորդ թեման, հիշում եք, ինչի մասին էր։ Անկումներ և վերելքներ ընտանիքում։ Այո, մենք նայեցինք, որ ընտանիքի մեջ կան դեպքեր, իրավիճակներ, որտեղ ընտանիքը ունենում է անկումներ, և Փառք Աստծո մենք նայեցինք, որ կան նաև հրաշալի խոստում Աստծո կողմից տրված մեզ, որ ընտանիքը կարող է բարձրանալ վերև, կարող է գնալ բարձրանալ վերև։ Այսօր, ինչպես արդեն նշեցի, մեր թվով երրորդ հանդիպումն է և մեր այսօրվա թեմայի վերնագիրը, ինչպես ստեղծել երջանիկ ընտանիք։ Ինչպես ստեղծել երջանիկ ընտանիք։ Շատերին է հետաքրքրում այս հարցը, նամանավանդ երիտասարդներին, ովքեր գտնվում են արդեն այդ ճանապարհի վրա, ովքեր արդեն կամաց-կամաց քայլ են անում ընտանիք ստեղծելու համար, և ես վստահ եմ, որ յուրաքանչյուր անձնավորության, նույնիսկ մեծերին, այսօր անհրաժեշտ է այս թեման լսել և ինչու՞ չէ նաև կիսվել այդ խորհուրդներով այն երիտասարդների հետ, ովքեր արդեն գտնվում են այդ ճանապարհին, որ պետք է ընտանիք կազմեն։ Եվ այսպես, ինչ է անհրաժեշտ երջանիկ ընտանիք ստեղծելու համար։ Ինչպես կպատասխանեք դուք այս հարցին։ Կամ ինչը կառանձնացնեիք դուք ավելի շատ, որը տեսնում եք, որ գլխավորն է երջանիկ ընտանիք կազմելու համար։ Ինչն է առաջնայինը ձեզ համար, խնդրեմ, մեծերը, ասեք, կարծիքներով կիսվեք։ Միասնություն, հավատարմություն, սեր, ուրիշ, հոգատարություն և վստահություն, ուրիշ կարծիքներ, անձնազոհություն, ընդունել նրան այնպիսին, ինչպիսին, որ նա կա։ Շատ բարի, ես համաձայն եմ ձեր հնշեցրած կարծիքների հետ։ Մենք գիտենք, որ մենք ունենք գիրք, որի մեջ Աստված հայտնել է իր կարծիքը, իր վերաբերմունքը, իր մոտեցումը, որ ինչպես պետք է մարդը անի, որպիսի ստեղծի այդ երջանիկ ընտանիքը։ Եվ այսօր մենք միասին կդիմենք այս գրքի օգնությանը, տեսնելով ինչպիսի վերաբերմունք, ինչպիսի խորհուրդներ, ինչպիսի կարծիքներ ունի այստեղ գրված Աստված, որն այսօր մեզ կոչ է անում, օգտագործելու, վերցնելու և կազմելու երջանիկ ընտանիք։ Արդեն կան աղջիկը և տղան, և նրանք ուզում են ստեղծեն երջանիկ ընտանիք։ Հիմա եկեք տեսնենք, ինչ խորհուրդներ է տալիս Աստված Սուրբ գրքի մեջ, որպիսի իրականում այդ ընտանիքը լինի երջանիկ։ Ինչի վրա մենք պետք է կենտրոնանանք,
ուշադրություն դարձնենք եւ ամենակարևորը օգտագործենք դա մեր կյանքում։ Եկեք բացենք մեր Աստվածաշնչերը միասին, Աստվածաշնչյան ամենաառաջին էջերը, ծննդոց առաջին գլուխ եւ կարդանք 26 եւ 27 համարներ։ Ծննդոց առաջին գլուխ 26 եւ 27 համարներ։ Եվ Աստված ասեց. Մեր պատկերով եւ մեր նմանությամբ մարդ շինենք, որ իշխեն ծովի ձկների եւ երկնքի թռչունների եւ անասունների եւ բոլոր երկրի վրա եւ երկրի վրա սողացող բոլոր սողունների վրա։ Եվ Աստված ստեղծեց մարդը իր պատկերով։ Աստծո պատկերով ստեղծեց նրան։ Արու եւ Էգ ստեղծեց նրան։ Ինչի ենք մենք այս համարների մեջ ականատես լինում։ Սիրո օրինակ ուրիշ էլ ինչ եք տեսնում այստեղ։ Արտացոլ են Աստծո պատկերը, որովհետեւ ինչի համար։ Որտեւ Աստված ասում է, ես ձեզ ինձ նման եմ ստեղծել։ Դուք ստեղծված եք ինձ նման։ Դուք ինձ նման եք եւ պետք է արտացոլեք իմ պատկերը։ Մեր նմանության պես մարդ շինենք, մեր պատկերով եւ մեր նմանության պես։ Այսինքն երջանիկ ընտանիքը, երջանիկ ընտանիք ստեղծելու առաջին հիմքը դա պետք է լինի, ես համաձայն եմ հնչած կարծիքի հետ, հոգևոր սկզբունքը, որ այդ ընտանիքը պետք է արտացոլի արարչին, ոչ թե նրանցից մեկը, այլ նրանք երկուսով, որտև նրանք երկուսը միասին են համարվում ընտանիք։ Այսինքն, որպիսի մենք ստեղծենք երջանիկ ընտանիք, մեզ ամենաառաջին հերթին անհրաժեշտ է ոչ թե ուշադրություն դարձնել ունեցվածքի վրա, նրա բնավորության վրա, ուշադրություն դարձնել ինչ մեքենա ունի նա եւ մնացած այլ տարբերություններ, առաջին հերթին մեզ պետք է ուշադրություն դարձնել հոգեվորի վրա։ Այն անձնավորությունը, ում հետ ես փորձում եմ կապել իմ կյանքը, արդյոք նա կիսում է իմ հոգևոր սկզբունքները, թե ոչ։ Նա համամիտ է իմ հոգևոր սկզբունքների հետ, թե ոչ։ Մի առիթով Պողոս Առաքյալը երկրորդ օրինաց գրքի, երկրորդ Կորինթացիս գրքում ասում է հետևյալը, երկրորդ Կորինթացիս 6-րդ գլուխ 14 եւ 15 համարներ։ 6-րդ գլուխ 14 եւ 15 համարներ։ Անհավատների հետ այլախառ լծակից մի լինեք, որովհետեւ ինչ մասնակցություն ունի արդարությունը անօրինության հետ։ Եվ ինչ հաղորդություն ունի լույսը խավարի հետ։ Եվ ինչ միաբանություն ունի Քրիստոսը Բելիարի հետ։ Կամ ինչ բաժին ունի հավատացյալը անհավատի հետ։ Նկատում եք ինչպիսի համեմատություններ է անում։ Բոլոր համեմատությունները հոգևորի եւ ոչ հոգևորի միջև է այստեղ, համաձայն եք, որ դրանք երկուսը չեն կարող իրար հետ կպնել։ Եթե հիշում եք, մենք մի անգամ թեմա անցանք անհամատեղելիության մասին, որ չենք կարող վերցնել երկու տարբեր բաներ եւ կպցնել իրար, համատեղել մեկը մյուսի հետ, որովհետեւ դրանք չեն կպնում իրար։ Չի կարող կավը երկաթի հետ միաձուլվել։ Նույն ձևով Աստված մեզ կոչ է անում ընտանիք ստեղծելու, երջանիկ ընտանիք ստեղծելու համար, որպեսզի մենք ուշադրություն դարձնենք այս սկզբունքին։ Տեսեք 14-րդ համարում այլախառը լծակից մի լինեք։ Մենք գիտենք, կենթանիներն են այդ լուծը տանում երկուսով եւ պատկերացրեք, մենք նրա հետ փորձում ենք կիսել այդ բեռը, այդ լուծը։ Բայց Պողոս Առաքյալ ասում է, նրանց լծի մեջ չմտնեք,
դրա տակ չմտնեք դուք հանկարծ, որովհետև չեք կարողանա, հնարավոր չի, որ մենք փորձենք այդ երկուսը միացնենք իրար։ Աստված մեզ հստակ խորհուրդ է տալիս, եթե մենք ցանկանում ենք, որպեսզի մեր նորաստեղծ ընտանիքը լինի երջանիկ, առաջին բանը, որ Աստված ուշադրություն դարձրեց ծննդոց առաջին գլխում, դա հոգևորն էր, դա այն էր, որ նրանք պետք է ընտանիքով արտացոլեն արարչին։ Եթե ընտանիքում նրանք տարբեր կերպ են մտածում այս հարցի վերաբերյալ, ապա խնդիրներ անպայման կլինեն։ Ամոս գրքում, Ամոս մարգարեն, երրորդ գլուխ, երրորդ համարում գրում է հետևյալը։ Երրորդ գլուխ, երրորդ համար. Միթե երկուսը կգնան միասին, եթե համաձայնված չլինեն։ Հասկացաք սկզբունքը։ Միթե երկուսը կգնան իրար հետ, եթե նախ ամեն ինչը համաձայնեցված չլինի։ Դու կիսում ես իմ հոգևոր գաղափարները։ Այո, կիսում եմ, մենք կարող ենք գնալ։ Իսկ եթե չես կիսում իմ հոգևոր գաղափարները, կյանքում մենք բազմաթիվ դժվարությունների առաջ կկանգնենք։ Եվ միթե երկուսը կգնան միասին, եթե համաձայնված չլինեն։ Ցավոք սրտի, ժամանակակից երիտասարդները այս հարցին պատասխանում են ասելով. Այո, կգնանք, եթե համաձայնված չլինենք, կստացվի, կփորձենք, ինչ որ բաներ կանենք, այն ինչ որ մեզանից ակնկալվում է, բայց Աստվածաշունչը ինչ է պատասխանում այս հարցին, չի լինի այդպես, եթե նրանք համաձայնված չեն իրար հետ, նրանք չեն կարող գնալ, առաջ շարժվել և կյանքում հաջողություններ ունենալ, առավել ևս ստեղծել երջանիկ ընտանիք այս կյանքում։ Նրանք սկսում են այդ ճանապարհը, ասում են, որ այո կլինի այդպես, եթե մենք համաձայնված չլինենք, կգնանք։ Նրանք սկսում են այդ ճանապարհը անցնել, ու ցավոք սրտի մենք բազմաթիվ օրինակներ գիտենք, ցավալի օրինակներ, դրա հետ կապված, թե ինչպես են այդ ճանապարհի կեսից նրանք ետ դառնում։ Դրա համար Աստվածաշունչը այս հարցի հետ կապված ունի հստակ դիրքորոշում։ Աստված այս հարցի հետ կապված ունի հստակ դիրքորոշում։ Մենք պետք է ուսումնասիրենք, հասկանանք մեր զուգընկերոջը։ Կիսում է արդյոք նա մեր հոգևոր սկզբունքները, թե ոչ։ Իհարկե, այսպիսի իրավիճակներում շատ ժամանակ զույգերը, ովքեր որ պատրաստվում են իրենց կյանքը կապել իրար հետ, հաշվի չեն առնում սա, գնում են, սկսում են այդ ճանապարհը իրար հետ անցնել, և Աստված իհարկե նրանց չի էլ թողնում այդ ճանապարհին, բայց շատ ժամանակ, երբ որ Աստված անում է իր կողմից ամեն ինչ, տեսնելով, որ արդեն չկա քայլ նրանց կողմից, որովհետև եթե նրանցից մեկը չի գնում այդ ճանապարով, չի կիսում այդ սկզբունքները, ապա խնդիրներ առաջանում են, և Աստված բռնի կերպով մեր կյանքում չի փորձում ինչ-որ բաներ փոխել, Աստված համագործակցություն է սպասում մեզանից։ Ուրեմն, առաջին կարևոր բանը, որ ես ուզում եմ միասին ուշադրություն դարձնենք, դա հոգևոր սկզբունքն է, որի վրա մենք պետք է մեծ ուշադրություն դարձնենք, որտեվ Աստված ասում է, չեն կարող նրանք գնալ, եթե համաձայնեցված չեն։ Չի լինի այդպիսի բան, ոմանք փորձել են, բայց չի ստացվել։ Իհարկե մենք կարող ենք ուրիշ օրինակներ բերել, ասելով, որ նրանց կյանքում ստացվել է ինչ-որ բաներ։ Բայց, այո, չգիտենք ինչ կլինի դրանից հետո, բայց տասնյակ և հարյուրավոր անգամներ ավելի շատ են այն օրինակները, որոնք ճանապարհի կեսից ետ են դարձել։ Հաջորդը, երկրորդը, էլ ինչ է անհրաժեշտ, որպեսզի մենք
ունենանք, կառուցենք, ստեղծենք երջանիկ ընտանիք։ Երկրորդ գլուխ ծննդոց 18-րդ համար։ Ծննդոց երկրորդ գլուխ 18-րդ համար։ Եվ Եհովա Աստվածը ասեց. Լավ չէ, որ մարդը մենակ լինի։ Նրան նման մի օգնական շինեմ իրեն հարմար։ Որն է երկրորդ սկզբունքը։ Համապատասխանություն։ Որպիսի համապատասխան լինեն նրանք այս զույգերը, ովքեր որ փորձում են իրենց կյանքը կապել իրար հետ, համապատասխան լինեն, հարմար լինեն իրան, այո, օգնական իրան հարմար։ Կա արդյոք համապատասխանություն կնոջ եւ տղամարդու միջեւ։ Ինչ որ բաներ համապատասխանում է արդյոք, որտեւ Աստված ստեղծել է այդպիսին, որ հարմար լինեն նրանք միմյանց։ Եվ 20-րդ համարում Եվ Ադամը բոլոր անասուններին եւ երկնքի թռչուններին եւ դաշտի բոլոր գազաներին անուններ դրավ, բայց Ադամին իր նման մի օկնական չգտնվեց։ Ադամը ինչ էր ման գալիս։ Իրեն հարմար, իրեն համապատասխան օկնական էր ման գալիս։ Բայց չկար այդպիսին։ Եվ չընտրեց, որտեւ իրեն հարմար չէր։ Աստված մեզ կոչ է անում երջանիկ ընտանիք ստեղծելու համար, մեզ անհրաժեշտ է, մեզ համապատասխան օգնական գտնել։ Ամեն ինչ կարևոր է, մենք ամեն ինչի վրա պետք է ուշադրություն դարձնենք։ Սա խոսում է ընդհանուրի մասին, կարող է լինել կրթություն, կարող է լինել հոգևոր եւ մնացած այլ բաները կարող են մտնել սրա մեջ։ Համապատասխանությունը ես նկատի ունեմ, որպիսի մենք մեկս մյուսիս փորձենք լրացնել։ Այդպիսին է ընտանիքը, այդպիսին են կինը եւ ամուսինը, նրանք փորձում են մեկը մյուսին ծածկել թերությունները, բաց թողումները, որոնք կան։ Դրա համար մենք պետք է համապատասխան լինենք իրար, որպեսզի ինչ որ միտեղ, երբ որ ընկնենք Սողոմոնի իմաստունը, դրա հետ կապված ասում է, չէ՞, որ եթե վայր ընկնի մեկը, մեկը մյուսին կբարձացնեն վերև, բայց վայ մեկին, որ ընկնի եւ մի երկրորդ չկա, որ նրան վերև բարձացնի։ Ընտանիքում սա պետք է հաշվի առնել, որ մեր կյանքի ուղեկիցը լինի այնպիսի անձնավորություն, ով համապատասխան լինի մեզ, ով լրացնի մեզ, որ երբ որ մենք կընկնենք կամ նա կընկնի, մենք բարձացնենք կամ նա մեզ վերև բարձացնի։ Ուրեմն առաջինը մենք ուշադրություն ենք դարձնում հոգևորի վրա, երկրորդ ուշադրություն ենք դարձնում համապատասխան լինելու վրա, եւ երրորդը 24-րդ համար, Ծննդոց երկրորդ գլուխ 24-րդ համար։ Սրա համար մարդը կթողի իր հայրը եւ իր մայրը եւ կհարի իր կնոջը եւ մեկ մարմին կլինեն։ Այս համարների մեջ ամենաքիչը 3 ընդհանուր միտք է արտահայտված։ Մարդը գրված է կթողի իր հորը եւ մորը։ Երկրորդը, ասեք, կհարի իր կնոջը, եւ երրորդը, եւ նրանք մեկ մարմին կլինեն։ Ուրեմն, եկեք միասին այս երեքը առանձին նայենք ու տեսնենք, ինչի համար է սա կարևոր, որպեսզի մենք երջանիկ ընտանիք ունենանք։ Ինչ կա այստեղ գրված, ինչ խորհուրդ է տալիս Աստված մեզ, որը շատ կարևոր է, որպեսզի մենք կյանքում իրագործենք։ Տեսեք, առաջին այստեղ մենք տեսնում ենք առաջին պատվեր Աստծո կողմից՝ թողնել իր հորը եւ իր մորը։ Այսինքն մեր խոսքերով ասած կարելի ասել՝ գնա եւ առանձին ապրի։ Այս անձնավորությունը համաձայն եք։
թող իր հորը եւ իր մորը եւ գնա առանձին ապրելու։ Այսինքն ֆիզիկապես թողնի հայրական տունը եւ գնա։ Լինում են ամուսնությունից հետո, երբ տղայի ծնողների հետ են սկսում ապրել կամ աղջկա ծնողների հետ են սկսում ապրել, բայց Աստված պատվիրում է, Աստված տալիս է սկզբունք թողնել նրանց եւ թույլ չտալ մտնելու իրենց ընտանիք։ Իհարկե կյանքում շատ դեպքեր կան, երբ որ ծնողները եւ աղջկա ծնողները եւ տղայի ծնողները կարող են խորհուրդներ տալ, կարող են իմաստուն խորհուրդներ տալ։ Խոսքը դրա մասին չի։ Իհարկե Մովսեսը լսում էր իր աներոջ խրատները, խորհուրդները եւ հետեւելով դրան հաջողություններ ունեցավ։ Մեր նպատակը չպետք է լինի միայն այդ տնից գնանք, փախնենք։ Դրա մասին չի խոսքը իհարկե։ Կան ընտանիքներ, ովքեր որ հնարավորություն չունեն, տուն չունեն եւ այդպիսի բաներ։ Ես խոսում եմ հիմա խնդիրների մասին, որոնք կարող են առաջանալ ու դուք ինձանից ավելի լավ գիտեք, որ ապրելով իրենց ծնողների ընտանիքում կամ ապրելով աղջկա ծնողների հետ բազմաթիվ խնդիրներ են առաջանում։ Ծննդոց 2-րդ գլուխ 24-րդ համար գրված համարը չի հակասում 5-րդ պատվիրանին։ Աստված ասում է պատվիր քո հորը եւ քո մորը։ Երբ որ հիվանդության մեջ է, երբ որ խնդիրներ կան եւ մնացած այլ բաներ։ Մենք նայում ենք առաջին սկզբունքը, այստեղ 24-րդ համարի մեջ գրված։ Մենք տեսանք առաջին սկզբունքը՝ թողի իր հորը եւ իր մորը։ Ծննդոց 5-րդ գլուխ առաջին երկու համարների մեջ 5-րդ գլուխ առաջին երկու համարներ։ Կարդում ենք. Այս է Ադամի ծննդոց գիրքը, այն օրը, որ Աստված մարդ ստեղծեց Աստծո պատկերով արավ նրան։ Արու եւ Էգ ստեղծեց նրանց, եւ օրհնեց նրանց, եւ նրանց անունը Ադամ կոչեց նրանց ստեղծելու օրը։ Ում պատկերով գրված է։ Աստծո պատկերով։ Մարդը ստեղծվեց Աստծո պատկերով։ Հիմա շարունակությունն ենք նայում արդեն 3-րդ համարը։ Տեսնենք ինչ նմանություն կա այս համարների միջև։ Եվ Ադամը 130 տարի ապրեց եւ իր նմանությամբ իր պատկերի պես որդի ծնեց եւ նրա անունը Սեթ կոչեց։ Իր պատկերով։ Այսինքն նկատում եք, գրված է, որ Աստված իր պատկերով ստեղծեց իր նմանությամբ, ամեն ինչ Աստծուն նման էր։ Եվ մենք կարող ենք ասել ներքինը, հոգևորը նման էր Աստծուն։ Մեղքից հետո Ադամը ունենում է զավակ, ում է նման իրեն։ Այսինքն խոսում է նաև իր մեղավոր էության, սովորույթների եւ մնացած այլ բաների մասին։ Հիմա տեսեք, ես ինչի վրա եմ ուզում ուշադրություն դարձնել։ Մենք ասացինք, որ խոսքը կարող է գնալ, որ այո, թողնել ֆիզիկապես իր հորը եւ մորը, ֆիզիկապես լքել նրանց հայրական տնից ժառանգած բացասական սովորույթներին եմ ես ուզում, որպիսի նաև մենք ուշադրություն դարձնենք։ Եվ ես կարծում եմ, որ այստեղ խոսքը վերաբերվում է նաև հենց դրան, որ ոչ թե մենակ մենք լքենք ֆիզիկապես մեր հայրական տունը, այլ նաև հոգեպես այն, ինչ որ մենք ժառանգել ենք, բացասական երևույթները, դրանք նույնպես թողնենք մենք, լքենք, հեռացնենք մեզանից այդ սովորությունները։ Եթե չենք անում այդպես, ես համոզված եմ, որ ժամանակի ընթացքում մենք կրում ենք դառը հետևանքներ, քաղում ենք պտուղները, որը մեզ համար ցավալի է լինում։ Մենք տեսանք, որ Ադամն էլ իր նմանությամբ մարդ ստեղծեց։ Մենք գիտենք, որ երեխաները, երբ որ ծնվում են, նրանք իրենց
հորը իրենց մորը նմանություններ ունեն, այնինչ որ արել էր հայրը ընտանիքում, գուցե տղաներն են սովորել, անում են այդ կերպ, այնինչ որ արել է մայրը, գուցե աղջիկներն են սովորել, եւ նույն սկզբունքները կրկնում են։ Աստված ասում է, որ այդ սկզբունքները նույնպես բացասական, նկատի ունեմ, նույնպես պետք է թողնել, հեռանալ դրանից, այսինքն հեռանալ հայրական տնից նաև հոգևորապես, չկրկնել այդ նույն սխալները։ Եկեք սրա հետ կապված մի քանի օրինակներ նայենք Աստվածաշնչից։ Ծննդոց 12-րդ գլխում նկարագրում է Աբրահամին, տասերկուերորդ գլուխ 10-13 համարներ։ Եվ այն երկրում սով եղավ, և Աբրահամը իջավ Եգիպտոս, այնտեղ պանդխտության բնակվելու համար, որտև սովը սաստիկ էր այն երկրում։ Եվ եղավ, երբ որ նա Եգիպտոս մտնելու մոտեցավ, իր կնոջ Սարային ասեց. «Ահա գիտեմ, որ դու մի գեղեցիկ տեսքով կին ես, անպատճառ, որ երբ որ եգիպտացիք քեզ տեսնեն, ասելու են, սա նրա կինն է, և ինձ կսպանեն, բայց քեզ ողջ կթողնեն. Ասիր, թե դու իմ քույրն ես, որպեսզի քո պատճառով ինձ համար լավ լինի, և քո պատճառով իմ անձը ապրի»։ Ինչ ենք մենք այստեղ ականատես լինում, որ Աբրահամը խափում է իր կնոջ Սարայի պատճառով։ Եվ Աբրահամից հետո Աբրահամը զավակ է ունենում, հիշում եք, Իսահակին 20-րդ գլխում, առաջի երկու համարներում։ Եվ Աբրահամ այնտեղից դեպի հարավային երկիրը չվեց, և Կադեսի և Սուրի մեջ բնակվեց, և Գերարում պանդուխտ եղավ, և Աբրահամը իր կնոջ Սարայի համար ասեց, նա իմ քույրն է, Գերարի թագավոր Աբիմելեքը մարդ ուղարկեց և առավ Սարային։ Ես շփոթեցի, սա նորից վերաբերվում էր Աբրահամին։ Հաջորդ անգամ էլ նորից Աբրահամը կրկնում է նույն սխալը, այսինքն երկրորդ անգամ նորից նույն սխալը նա կրկնում է։ Աբրահամը և Սարան ծնում են Իսահակին, և նա կրկնում է իր ծնողների նույն սխալը, իր ծնողների նույն սխալը։ Արդեն 26-րդ գլխում, 26-րդ գլուխ 6-7 համար։ Եվ Իսահակը բնակվեց Գերարում, և այնտեղի մարդիկ հարցրին նրանից, նրա կնոջ մասին, և նա ասեց, իմ քույրն է, որտև վախեց ասելով, թե իմ կինն է, միգուցե այստեղի մարդիկ ինձ սպանեն Ռեբեկայի պատճառով, որովհետև տեսքով գեղեցիկ էր։ Նկատում եք ինչ է տեղի ունենում։ Հայրը կրկնում է այդ մեղքը, սովորությունը, նույն ձև շարունակվում է նրանից հետո, իր զավակը նորից նույն սխալը կրկնում է։ Ցավոք սրտի, սրանով ամեն ինչ չի ավարտվում, շարունակվում է։ Իսահակն էլ ում է ծնում Հակոբին ու Եսավին։ Հակոբն էլ դառնում է ինչ, խափեփա, Հակոբն էլ դառնում է խափեփա, իր հոր ու իր պապի նման, Աբրահամի ու Իսահակի նման խափեփա է դառնում Հակոբն էլ, ցավոք սրտի։ Անցում է ժամանակ, և Հակոբը ունենում է 12 որդի, հիշում եք, 12 որդի, և նրանցից 10-ը միաբանվում են իրար հետ, և Հովսեփին վաճառում են ստրկության, և իրենց հորը խափում են ասելով, որ գազանները հոշոտել են Հովսեփին։ Հաշվեցիք, քանի սերունդ անցավ։ 4, այսինքն 4 սերունդ անցնում է, և այս մարդիկ նույն մեղքը կրկնում են։ Աբրահամը նույն մեղքը կրկնում է, կրկնում է այդ նույն մեղքը նրա որդին Իսահակը, կրկնում է նրա որդին Հակոբը, և կրկնում են այդ նույն սխալը Հակոբի որդիները։ 4 սերունդ անցնում է, բայց նույն սխալը նրանք շարունակում են կրկնել։ Դրա համար, երբ որ ես ասեցի թողնել
հայրական տունը։ Ես նկատի ունեմ նաև, որ մենք պետք է թողնենք այն վատ սովորությունները, որոնք կան, կամ որոնք մենք արել ենք։ Եթե մենք ուզում ենք, որպեսզի մեր ընտանիքը լինի երջանիկ, օշնված, մեզ անհրաժեշտ է նաև հոգեպես թողնել այդ ընտանիքը։ Ես նորից եմ կրկնում, որ իհարկե սա չի հակասում 5-րդ պատվիրանին, որտեվ Աստված պատվիրում է. «Պատվիր քո հորը և քո մորը»։ Եվ դա միակ խոստումով պատվիրանն է։ Աստված խոստում ունի տրված այդ պատվիրանի մեջ։ Մենք տեսնում ենք այստեղ, որ մեղքը սերնդեսերունդ փոխանցվում է։ Եվ իրականում այդպես է։ Մենք պետք է, երբ որ մենք արդեն այդ ճանապարհին ենք, որ ընտանիք կազմենք, մենք պետք է մտածենք, դիտակցենք, կա արդյոք մի մեղք, որը մեր կյանքում փոխանցվել է, սերնդեսերունդ։ Իմ հայրը գործել է, ես գործում եմ, իմ որդին, իմ թոռը այդ նույն մեղքերը նորից կգործեն։ Դրա համար Աստված մի անգամ չի, որ պատվիրում է, որ երբ որ երկու անձնավորություններ սկսում են իրենց կյանքի համատեղ ճանապարհը անցնել, պետք է խոստովանեն և հրաժարվեն այդ մեղքերից, որոնք ժառանգել են նրանք, խոստովանեն ու հրաժարվեն։ Խեֆտացոց գրքում սրա հետ կապված 26-րդ գլուխ, Խեֆտացոց 26-րդ գլուխ 39 և 40 համարներ, 26-րդ գլուխ 39 և 40 համարներ։ Եվ ձեզանից մնացյալները իրենց անօրինությունով պիտի հալվեն ձեր թշնամիների երկրներում, նաև իրանց հայրերի անօրինություններով մեկտեղ պիտի հալվեն, ում նաև իրենց հայրերի։ Եվ եթե խոստովանեն իրենց անօրինությունը և իրենց հայրերի անօրինությունը, այսինքն խոստովանենք և մերը ու նաև հայրերի գործած մեղքեր, այսինքն սա այն մեղքն է, որը սերնդեսերունդ փոխանցվել է, որը մենք քիչ առաջ տեսանք, 4 սերունդով այդ նույն մեղքը փոխանցվել էր։ Եվ Աստված մեզ կոչ է անում, որպեսզի այդ մեղքերը խոստովանվեն։ Եվ եթե խոստովանեն իրենց անօրինությունները և իրենց հայրերի անօրինությունը, իրանց ինձ դեմ գործած անցանքների համար և նաև թե ինձ հետ խոտորնակ են վարվել։ Հիշում եք նմանատիպ աղոթքներ, խոստովանություններ Աստվածաշնչում։ Դանիելին կարող ենք հիշել, էլ Նեմիային կարող ենք հիշել, այդպիսի։ Դանիելը աղոթք էր անում իր ժողովրդի հայրերի գործած անօրինության համար։ Նույն աղոթքը անում էր նաև Նեմիան։ Այսինքն այն մեղքերը, որոնք սերնդեսերունդ փոխանցվել են, որոնք մենք ժառանգել ենք, այո, մենք կարող ենք ժառանգել նաև դրականը, բայց ցավոք սրտի մենք կարող ենք նաև ժառանգել բացասականը, որը մեզ խանգարում է, որպեսզի մեր նորաստեղծ ընտանիքը լինի երջանիկ։ Երեմիա գրքում 14-րդ գլուխ 20-րդ համար, Երեմիա 14, 20-րդ համար, «Մենք գիտենք, ով տեր մեր անբարոշտությունները, մեր հայրերի անօրինությունը, որ մեղանչել ենք քեզ դեմ»։ Ասում է, գիտենք մերը, գիտենք մեր հայրերինն էլ, որովհետև նույն սխալը, նույն մեղքը մենք ենք գործում այսօր ցավոք սրտի։ Այն ինչ որ արել են, այսինքն մեր հայրերը, նույն սխալը այսօր կրկնում ենք նաև մենք։ Եվ դա մեզ խանգարում է, որպեսզի մեր ընտանիքը լինի երջանիկ։ Այսինքն, Ժորժան, ոչ թե Աստված պատժում է ծնողների գործած մեղքի համար, սա խոսում է նրա մասին, որ նրանց մեղքը կարող է կրկնվել մեր նորաստեղծ ընտանիքում։ Նրանց գործած սխալները կարող են դրսևորվել մեր նորաստեղծ ընտանիքում։ Դրա համար Աստված մեզ կոչ է անում դուրս գալ
հրաժարվել, հեռանալ այդ սովորույթներից։ Այսինքն ոչ թե ֆիզիկապես լքել հայրական տունը, այլ նաև հոգևորապես չգործել այդ սխալները, որոնք այնտեղ մենք տեսել ենք, այն մեղքերը, որոնք սերնդեսերունդ կրկնվել են։ Եվ այսպես, թողնել ծնողներին ֆիզիկապես, էմոցիոնալ թույլ չտալ, որ այդ փոխանցվող մեղքերը մեզ խանգարեն մեր ընտանիքին լինելու երջանիկ, որպեսզի մենք կարողանանք ստեղծել այդ ընտանիքը։ Ես ուզում եմ սրա հետ կապված, որպեսզի մենք շփոթության մեջ չընկնենք, նայենք Հիսուսի կյանքը մի փոքր, ինչպիսին էր Հիսուսի կյանքը։ Հնազանդվում էր ինքը իր ծնողներին, թողնում էր իր ընտանիքը, թե չէր թողնում, եւ այլն, եւ այլն, այսպիսի խնդիրներ։ Եկեք նայենք Ղուկաս 2-րդ գլուխ 51-րդ համար։ Ղուկաս 2-ի 51։ Ինչ է ասում Հիսուսի հետ կապված այստեղ։ Եվ նա նրանց հետ իջավ եւ գնաց Նազարեթ, եւ նրանց հնազանդ էր, եւ նրա մայրը այս բոլոր բաները պահում էր իր սրտում։ Ինչպիսին էր Հիսուսը ընտանիքում։ Հնազանդ էր։ Հնազանդվում էր իր ծնողներին։ Ենթարկվում էր, այո, կասկած չկա։ Ամբողջությամբ։ Հիմա եկեք նայենք Մարկոս 3-րդ գլուխ 21-րդ համարը։ Մարկոս 3-րդ գլուխ 21-րդ համար։ Եվ նրա ընտանիքը լսելով դուրս եկան նրան բռնելու, որովհետև ասում էին, թե գժվել է։ Այս էլ արդեն Հիսուսի մասին է խոսում, նորից, որ նրա ընտանիքի անդամները, եղբայրները, մայրը դուրս են եկել նրան բռնելու, որովհետև կարծում էին, թե Հիսուսը գժվել է։ Կարդանք նաև 31-ից 35-րդ համարը, նույն գլխի։ 31-ից 35-րդ համարը։ Եվ հետո նրա եղբայրը եւ մայրը եկան եւ դուրսը կանգնած նրա մոտ ուղարկեցին, կանչեցին նրան։ Եվ ժողովուրդը նրա 4 կողմով նստած էր եւ ասացին նրան. «Ահա մայրդ եւ եղբայրդ դուրսը քեզ ուզում են»։ Եվ նա նրանց պատասխանեց եւ ասեց. «Ո՞վ է իմ մայրը եւ իմ եղբայրը»։ Եվ իր 4 կողմով նստածներին մտիկ տվավ եւ ասեց. «Ահա իմ մայրը եւ իմ եղբայրը, որովհետեւ ով որ կատարի Աստծո կամքը, նա է իմ եղբայրը, քույրը եւ մայրը»։ Ինչ ենք մենք տեսնում այստեղ, ինչ եք կարծում։ Տարօրինակ չի ինչ որ միտեղ, որ Հիսուսին ասում են. «Մայրդ եղբայրներդ քեզ են կանչում»։ Հիսուսը ասում է. «Ով են իմ մայրը եւ եղբայրները»։ Ահա սրանք են իմ մայրը եւ իմ եղբայրները, որ լսում են Աստծո խոսքը։ Տարօրինակ էր այս պատասխանը մեզ համար Հիսուսի։ Մի քիչ առաջ մենք կարդացինք, որ Հիսուսը ընտանիքում ինչպիսի երեխա էր։ Հնազանդ ծնողներին։ Հիմա էլ է ծնողը, ծնողին անհնազանդ էր Հիսուսը։ Ասում են, «Մայրդ եկելա քեզ կանչում է»։ Հիսուս ասում է. «Ով այ մայրը եւ իմ եղբայրները»։ Հա սրանք են իմ մայրը եւ իմ եղբայրները։ Տարօրինակ չի այս պատասխանը։ Հիմա տեսեք, ինչ է տեղի ունենում այստեղ։ Այստեղ խոսքը չի գնում նրա մասին, որ նրա եղբայրները եկել էին տեսնելու Հիսուսին։ Մենք քիչ առաջ ինչ կարդացինք վերևը 21-րդ համարում։ Գիտեին, թե գժվել է եւ եկել էին ինչ անելու։ Նրա ընտանիքը լսելով դուրս եկան նրան բռնելու, որտեղ մտածում էին, թե իբր Հիսուսը գժվել է։ Շարունակում է այս պատմությունը նույն ձև։ Շարունակվում է եւ մենք կարդում ենք 31-ից 35 համարներ արդեն, եւ տեսնում ենք նույն սկզբունքը այդտեղ, որ նորից եկել են Հիսուսին բռնելու, եւ երբ որ գալիս են, ասում են Հիսուսին, ասում են, «Մայրդ եղբայրները տենտեղ են»։ Ոչ թե եկել են Հիսուսին տեսնելու այս մարդիկ, կարոտել էին Հիսուսին, այլ եկել էին նրան բռնելու, եկել էին նրան տուն տանելու, եկել էին նրա մոտ, որպիսի թույլ չտան նրան շարունակելու իր գործունեությունը։ Իսկ այս հարցին
կամ այս փորձին Հիսուսը պատասխանում է. Ո՞վ է իմ մայրը կամ իմ եղբայրը։ Այսինքն, երբ որ նրա մայրը փորձում էր նրան տուն տանել, շեղելով նրան հոգևորից, Հիսուսը ասում է. Ճշմարիտ մայրը դա այն անձնավորությունն է, ով կատարում է Աստծո կամքը։ Հիսուսը այստեղ չի ասում, դե իմ մայրը, ես բանի տեղ չեմ դնում իրան, ուշադրություն չեմ դարձնում, դրա մասին չի խոսում։ Այստեղ Հիսուսի մայրը եկել էր, որպեսզի նրան շեղեր եղբայրների հետ, հոգևոր գործունեությունից։ Եվ Հիսուսը ասում է, ահա սրանք են իմ մայրը և իմ եղբայրները։ Իսկ խաչի վրա Հիսուսը, գիտեք, երբ որ ապրում էր իր վերջին րոպեները, իր մոր հետ կապված, ինչ ասեց, ինչ պատվեր տվեց, Հովանեսին տվեց, և ասեց, հանձնում եմ քեզ, հոգ տար իմ մոր մասին։ Ինչի համար, որովհետև այդ ժամանակ արդեն Հիսուսի հայրը, Հովսեփը, մահացել էր։ Դրա համար Հիսուսը խնդրում է իր մոր համար, որպիսի հոգ տաներ, այսինքն Հիսուսը ապրում էր իր կյանքի վերջին րոպեները և մտածում էր իր մոր մասին, և Հովանեսին ասում է, հոգ տար նրա մասին, մի թող նրան։ Եվ Հիսուսը հասկանում էր որդիական պարտականության և ծնողներին չթողնելու այս գաղափարը, շատ լավ էր նա հասկանում։ Սա նրա մասին, որ իհարկե, երբ որ մենք թողնում ենք մեր տունը, հայրական տունը, կթողնի իր հորը և իր մորը, սա չի նշանակում, որ մենք մոռանում ենք նրանց, սա չի նշանակում, որ մենք մոռանում ենք որդիական պարտավորությունների մասին, ամենևին, Քավլիցի Պողոս առաքյալը կասեր, այլ մենք թողնում ենք հին սովորությունները, այն մեղքերը, որոնք սերնդե սերունդ շարունակվում են։ Այսինքն, երջանիկ ընտանիք ստեղծելու համար մեզ անհրաժեշտ է, որ այդ ընտանիքի հիմքում առաջին տեղում լինի հոգևոր սկզբունքը։ Երկրորդը նրանք պետք է համապատասխանեն մեկը մյուսին։ Եվ երրորդը թողնեն իրենց հորը և մորը։ Մենք տեսանք նաև կհարի իր կնոջը և նրանք երկուսը մեկ մարմին կլինեն։ Սա կյանքի ուղին է նրանց, կյանքի ուղին, մինչև նրանց կյանքի վերջ, որ պետք է նրանք կատարեն, պետք է քայլեն միմյանց հետ և չեն կարող հասնել ու ասել, ինչ-որ մի կետի, վերջ մենք արդեն ավարտեցինք, մեր ընտանիքը արդեն բավականին երջանիկ է և սրանով ամեն ինչ ավարտված է։ Այս երեք սկզբունքները, որը մենք նայեցինք 24-րդ գլխում, ես նկատի ունեմ, կթողնի իր հորը և իր մորը, մենք մանրամասն նայեցինք, ինչ է նշանակում դա։ Եվ վերջին երկուսը, կհարի իր կնոջը և նրանք մեկ մարմին կլինեն։ Սա նրանց ամբողջ կյանքի ընթացքում պետք է տեղի ունենա։ Եվ այսպես, եկեք, չմոռանանք այս սկզբունքների մասին, որ երբ որ մենք էլ լսելով այս թեման, ես վստահ եմ, որ հնարավորություն ունենք նաև կիսվելու խորհուրդներ տալու այն երիտասարդներին, այն մարդկանց, ովքեր այդ ճանապարհի վրա են արդեն գտնվում, ովքեր փորձում են իրենց ընտանիքը ստեղծել։ Չմոռանանք, որ երջանիկ ընտանիքի հիմքում առաջին հերթին ընկած է հոգևոր սկզբունքը, որը մենք պետք է արտացոլենք։ Չմոռանանք, որ մենք ստեղծված ենք Աստծո պատկերով և մենք պետք է արտացոլենք մեր առաջին։ Սա առաջինն էր։ Երկրորդը, մենք պետք է համապատասխանենք մեկս մյուսիս, մենք պետք է լրացնենք մեկս մյուսիս, որովհետև
Այդպիսին է օրենքը, այդպիսին է սկզբունքը Աստվածաշնչյան։ Մենք չենք կարող գնալ, ինչպես կարդացինք Ամոսի գրքում, չենք կարող գնալ, եթե համաձայնեցված չլինենք։ Եվ երրորդը, թողնել հորը եւ մորը։ Այո, երջանիկ ընտանիք կազմելու համար պետք է կիրառել նաեւ այս երրորդ սկզբունքը, չմոռանալով ուշադրություն դարձնել ժառանգական մեղքերի մասին, որոնք փոխանցվում են սերնդե սերունդ։ Թող Աստված մեզ օգնի, որ մեր այս օրինակները, որ նայեցինք, կիրառելով մեր նորաստեղծ ընտանիքն էլ լինի երջանիկ եւ միշտ պատրաստ լինի այդ ընտանիքը փառավորելու մեր Աստծուն։ Եկեք աղոթք անենք։ Տեր Աստված, մեր սիրելի Հայր, մենք շնորհակալ ենք քեզ, որ դու տալիս ես մեզ հնարավորություն ստեղծելու երջանիկ ընտանիք։ Մենք շնորհակալ ենք քեզանից, Տեր Աստված, որ դու օգնում ես մեզ այդ հարցում։ Դու տալիս ես մեզ խրատներ եւ խորհուրդներ։ Օգնիր, որ մենք էլ հնարավորություն ունենանք կիրառելու այն մեր կյանքում եւ մեր ընտանիքն էլ լինի երջանիկ, մեր ընտանիքում էլ առաջին տեղում լինի հոգեվորը, մեր ընտանիքում էլ լինի համապատասխանությունը եւ մեր ընտանիքում էլ լինի այն սկզբունքը, որը մենք նայեցինք, թողնել հայրական տունը, թողնել ծնողներին եւ հեռանալ։ Նաեւ հոգեվորապես, էմոցիոնալ հեռու մնալով այն ժառանգական մեղքերից, որոնք մեզ խանգարում են, որպեսզի մեր ընտանիքը լինի երջանիկ։ Տեր Աստված, դու տուր մեզ ուշ իմաստություն, որպեսզի մենք գտնենք նրանք, ովքեր ունեն դրա կարիքը, այն բանալիները, որ մեր ընտանիքն էլ լինի երջանիկ, որ մեր ընտանիքն էլ փառավորի քեզ, մինչև որ դու կգաս։ Շնորհակալ ենք լսված աղոթքի համար, Հիսուսի անունով, ամեն։